Պատկերացրեք ձեր սովորական առավոտը։ Դուք արթնանում եք, ընտրում եք, թե ինչ նախաճաշել, ինչ հագնել, ում քվեարկել ընտրություններում և ինչ երաժշտության տակ գնալ աշխատանքի։ Դուք վստահ եք, որ ձեր ընտրությունը բացարձակապես հենց ձերն է և դուք ազատ եք ձեր ընտրության մեջ։ Սակայն ինչ, եթե ես ձեզ ասեմ, որ այդ ազատ ընտրությունը կայացվել է տասնամյակներ առաջ կոստյումներով մարդկանց, աշխարհագրական քարտեզների և գաղտնի հետախուզությունների կողմից։ Ողջույն, սա Պոլիտ Պոդքասթն է և այսօր մենք շարունակում ենք կտրատել և հասկանալ իշխանության անատոմիան։ Եթե նախորդ էպիզոդում մենք խոսեցինք տանկերի, Հիտլերի, Հոլոքոստի և պատերազմների մասին, ապա այսօր մենք խոսենք իշխանության ամենավտանգավոր տեսակի՝ անտեսանելի բռնապետության մասին։ Մենք կհասկանանք, թե ինչպես հոգեբանությունը վերածվեց զանգվածային վերահսկողության գործիքի, ինչու աշխարհի ամենահզոր նախագահները գերին են անշունչ սարերի ու գետերի ձեռքում և վերջապես ինչպես ամերիկյան հետախուզությունը արվեստն ու ջազը վերածեց Խորհրդային Միությունը քանդող զենքի։ Այսպիսով անջատեք ձեզ շրջապատող աղմուկը, նստեք հարմար, մենք սկսում ենք սուզվել դեպի մարդկության պատմության ամենամեծ մանիպուլյացիաների խորքերը։ Այսպիսով մաս 1. Ընտրության պատրանքը և ինչպես հոգեբանությունը դարձավ գործիք։ Մարդկության պատմության մեջ իշխանությունը միշտ պահվել է բռնությամբ։ Թագավորներն ունեին բանակ, բանակը ուներ ուժ, ուներ թուր և ժողովուրդը հնազանդվում էր վախից, այլ ոչ իր ընտրությամբ։ Բայց 20-րդ դարում, երբ զարգացավ ժողովրդավարությունը և բոլոր երկրներում արդեն քիչ-քիչ մուտք էր գործում ժողովրդավարական գաղափարը, արդեն մարդիկ ստացան ընտրելու իրավունք և բռնապետներն ու կորպորացիաները կանգնեցին մի շատ լուրջ խնդրի առաջ. ինչպես կառավարել ամբոխին, եթե այլևս չես կարող նրան ուժով պարտադրել քեզ ենթարկվել։ Պատասխանը գտավ մի հանճարեղ մարդ, ում անունը այսօր շատերը գուցե չիմանան, բայց այդ շատերը, ովքեր չգիտեն այդ մարդու անունը, հենց իր ստեղծած կանոններով էլ ապրում են ամեն օր։ Նրա անունն է Էդվարդ Բեռնեյս։ Heavy breakfast was sounder from the standpoint of health than a light breakfast because the body. Նա հոգեվերլուծության հայր Զիգմունդ Ֆրեյդի հարազատ զարմիկն էր։ Ֆրեյդն ասում էր, որ մարդկանց կառավարում են նրանց կենդանական, մութ ու անգիտակցական բնազդները։ Իսկ Բեռնեյսը, կարդալով Քերու գրքերը ու հասկանալով այդ ամենը վերլուծելով, մտածեց այսպես. եթե դա այդպես է, ապա կարելի է խաղալ այդ բնազդների վրա և ստիպել մարդկանց անել այն, ինչ մեզ պետք է, այնպես, որ նրանք մտածեն, թե դա հենց իրենց որոշումն է։ Այսպիսով, Բեռնեյսը սա դարձրեց իր կյանքի գլխավոր գաղափարախոսությունը։ Եվ առաջին համաշխարհային պատերազմից հետո, երբ պրոպագանդա բառը չափազանց վատ համբավ ուներ հասարակության շրջանում, Բեռնեյսը պարզապես վերցնում է և փոխակերպում է այդ բառը։ Նա ստեղծում է այն, ինչ մենք բոլորս այսօր կոչում ենք PR կամ նույն ինքը Public Relations, հանրային կապեր։ Եվ գիտեք որն է այս ամենի ամենահանճարեղ, բայց միևնույն ժամանակ ամենացինիկ օպերացիաներից մեկը։ 1920-ական թվականներին ԱՄՆ-ում կանանց հանրային վայրերում ծխելը խստիվ դատապարտվում էր։ Եվ ծխախոտային կորպորացիաները ուղղակի կորցնում էին շուկայի շուրջ 50%-ը։
Նրանք դիմում են Բեռնեյսին խնդրանքով, որպեսզի օգնի նրանց եւ փորձի այնպես անել, որպեսզի լուծի այս հարցը։ Ինչ է անում նա։ Նա չի սկսում գովազդել բնականաբար ծխախոտը ներկայացնելով, որ սա ինչ լավն է կամ էժան է։ Նա դիմում է կանանց ենթագիտակցությանը։ 1929 թվականին Զատկի շքերթի ժամանակ Նյու Յորքի կենտրոնում նա վարձեց մի խումբ երիտասարդ գեղեցիկ կանանց։ Նրանք քայլում էին ամբոխի միջով եւ հանկարծ բոլոր լրագրողների եւ տեսախցիկների առաջ միաժամանակ հանեցին ծխախոտները եւ վառեցին։ Բեռնեյսը լրագրողներին նախապես տեղեկացրել էր, որ այս կանայք վառելու են իրենց ծխախոտները եւ դրանք ոչ թե ծխախոտներն են, այլ իրենց, ցիտում եմ, ազատության ջահերը։ Torch of Freedom։ Հաջորդ օրը գրեթե բոլոր թերթերում գրում էին, որ ծխելը կանանց էմպանսիպացիայի եւ տղամարդկանց հավասարվելու սիմվոլն է։ Եվ այդ տարիներին նաև ակտիվ քննարկվում էր ֆեմինիզմ եւ առհասարակ գենդերային հավասարության գաղափարախոսությունը, եւ սա հրաշալի քայլ էր, երբ ժամանակաշրջանը համընկավ իրենց նպատակի հետ։ Այսպիսով միլիոնավոր կանայք սկսեցին պարզապես ծխել ոչ թե նրա համար, որ նրանք սիրում էին նիկոտին կամ ունեին նիկոտինի կարիք, այլ որովհետև նրանց վաճառել էին այդ կեղծ ազատության պատրանքը։ Եվ կանայք ուղղակի գնում էին ծխախոտը, ծխում էին եւ չհասկանալով նույնիսկ, որ իրականում ուղղակի դա ոչ թե իրենց տալիս էր ազատություն, այլ հնարավորություն էր ծխախոտային շուկայի զարգացման համար։ Այսպիսով մաս 2. Բեկոնը, ձուն եւ քաղաքականությունը։ Իհարկե Բեռնեյսը, հիանալի հրաշք Բեռնեյսը, միայն ծխախոտով կանգ չառավ։ Եթե այսօր աշխարհում շատերը կարծում են, որ իսկական ամերիկյան իդեալական նախաճաշը բեկոնն ու ձուն են, ապա դա նույնպես հենց նրա ձեռքի գործն է։ Սակայն ինչպես։ Երբ խոզի միս արտադրող ընկերությունները կանգնեցին մի մեծ ճգնաժամի առաջ, Բեռնեյսը ոչ թե գովազդ տվեց, այլ նամակներ ուղարկեց 5000 բժիշկների, հարցնելով. Համաձայն եք, որ ծանր նախաճաշը ավելի շատ էներգիա է տալիս, քան թեթևը։ Թվում է, թե բնականաբար իհարկե հասկանալի բան է, որը բոլորը գիտակցում են, որ ծանր նախաճաշը ավելի շատ էներգիա է տալիս, քան թեթևը։ Բժիշկները բնականաբար պատասխանում են, որ այո, եւ Բեռնեյսը սա օգտագործում է իր շահի համար։ Հաջորդ օրը թերթերում հայտնվում են հազարավոր հոդվածներ, որ 5000 բժիշկներ խորհուրդ են տալիս առավոտյան ուտել բեկոն եւ ձու։ Վաճառքները կրկնապատկվում են բեկոնի։ Այս մեխանիզմը բնականաբար արագորեն տեղափոխվում է քաղաքականության դաշտ։ Բեռնեյսն ապացուցեց, որ ամբողջին չի հետաքրքրում քաղաքական գործչի ծրագիրը կամ տնտեսական գիտելիքը կամ առհասարակ քաղաքական գիտելիքը։ Ամբողջին հետաքրքրում է եւ ամբողջը առհասարակ արձագանքում է էմոցիային, վախին եւ քաղաքական գործչի իմիջին։ Դրա համար այսօրվա ընտրություններում մեզ հաճախ վաճառում են ոչ թե ռազմավարություն, այլ ուժեղ առաջնորդի, ազգի փրկչի կամ ժողովրդի մարդու կերպարներ։ Եվ մենք գնում ենք քվեարկելու կարծելով, թե ազատ ենք մեր ընտրության մեջ, մինչդեռ կոճակներն արդեն ստեղծված են մեր փոխարեն պրոֆեսիոնալների կողմից։ Այսպիսով, մաս 3. Աշխարհագրությունը որպես ճակատագիր, անտեսանելի բռնապետը։ Եթե հոգեբանությունը կառավարում է զանգվածներին, ապա իրականում ի՞նչն է կառավարում պետություններին։ Մենք սովոր ենք մեղադրել
նախագահներին, վարչապետերին, թագավորներին, պատերազմների ու կոնֆլիկտների համար։ Սակայն իրականությունն շատ ավելի հեշտ, սակայն շատ ավելի կոշտ է։ Քաղաքական գործիչները գալիս ու գնում են, բայց քարտեզները մնում են նույնը։ Եկեք նայենք Ռուսաստանին։ Ինչու է այս երկիրը իր ամբողջ պատմության ընթացքում, լինի Իվանահեղի, կոմունիստների, թե ժամանակակից իշխանությունների Վլադիմիր Պուտինի օրոք, անընդհատ ընդարձակվելու ու բուֆերային գոտիներ ստեղծելու կարիք զգացել։ Մի պահ եկեք մտածենք։ Ռուսաստանը, ով աշխարհում առաջինն է իր տարածքով, արդյոք կարիք ունի ընդլայնվելու եւ ինչի անդադ պատերազմներ փնտրում իր տարածքը ընդլայնելու համար։ Իրականում պատասխանը շատ պարզ է։ Ռուսաստանի արևմտյան սահմանը բացարձակ հարթավայր է, առանց բնական պաշտպանական պատնեշների, սարերի, ձորերի կամ մեծ գետերի։ Եվ երկրորդ աշխարհի ամենամեծ պետությունը չունի նորմալ, չսառչող ելք դեպի համաշխարհային օվկիանոս, որը նրան կտար ազատ առևտրի հնարավորություն, ուստի նրանց պետական մեքենան միշտ փնտրում եւ փնտրելու է տաք ջրեր եւ տարածքային վահաններ իրենց երկրի համար։ Կամ կարող ենք դիտարկել, վերցնել որպես օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Ինչու նրանք դարձան այդքան հաջողակ գերտերություն եւ առհասարակ ինչպես ստացվեց, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները դարձան գերտերություն։ Ոչ միայն Ամերիկայի Միացյալ Նահանգների ժողովրդավարության շնորհիվ։ Նրանք ունեն աշխարհի լավագույն աշխարհագրությունը։ Երկու կողմից օվկիանոս, որը պաշտպանում է բոլոր տեսակի հարձակումներից եւ իհարկե Ամերիկայի Միացյալ Նահանգների ադամանդը, Միսիսիպի գետի հսկայական ցանցը, որը թույլ է տալիս երկրի ներսում ապրանքները տեղափոխել գրեթե անվճար։ Իսկ հիմա լսեք մեկ այլ հասկացության մասին, որը այսօր խեղդում կամ ընդհակառակը ազատում է աշխարհի տնտեսությունը։ Choke points կամ խեղդող կետեր։ Դրանք աշխարհի այն նեղուցներն ու ջրանցքներն են, որոնցով անցնում է համաշխարհային բեռնափոխադրման մեծ մասը։ Դրանցից են Սուեզի ջրանցքը, Մալակկայի նեղուցը, Պանաման։ 2021 թվականին մի հսկայական նավ Ever Given-ը խրվեց ավազանների մեջ ու 6 օրով փակեց Սուեզի ջրանցքը։ Գիտեք ինչ եղավ։ Գլոբալ առևտուրը միանգամից կաթվածահար եղավ եւ աշխարհը օրական կորցնում էր ուշադրություն մոտ 10 միլիարդ ամերիկյան դոլարի առհասարակ առևտրի հնարավորություն։ Մի քանի տասնյակ մետր լայնությամբ ջրային անցքը ծնկի բերեց աշխարհի բոլոր գերտերություններին։ Սա նշանակում է, որ աշխարհագրությունը ուղղակի չեմ վախենա ասել, որ ստվերային բռնապետ է։ Այն պարտադրում է պետություններին բարեկամանալ կամ ոչնչացնել միմյանց հանուն ելքի, հանուն բարձունքի եւ հանուն ճանապարհի։ Սա էլ ողջ իրականությունը այդ անտեսանելի բռնապետի կամ նույն ինքը աշխարհագրության մասին։ Մաս 4. Փափուկ ուժ, երբ արվեստն ու ջազը դառնում են զենք։ Սակայն ինչ է լինում, երբ աշխարհագրությունն ու ռազմական բախումը փակուղի են մտնում։ Սառը պատերազմ, խորհրդային սովետական միություն եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներ։
Երկուսն էլ ունեն միջուկային զենք եւ ուղիղ բախումը ուղղակի կնշանակեր աշխարհի վերջ։ Երբ զենքերը լռում են, գործի է դրվում ամենավտանգավոր դիվանագիտությունը, մշակութային պատերազմը։ Եթե դու չես կարող ոչնչացնել հակառակորդիդ մարմինը, դու պետք է գրավես նրա միտքը։ Հենց սա էլ արեց Ամերիկայի Միացյալ Նահանգները խորհրդային սովետական միության հետ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական վարժությունը, նույն ինքը CIA-ը, հասկացավ մի հանճարեղ բան։ ԽՍՀՄ-ում տիրում էր գրաքննություն, արվեստը պետք է լիներ կոշտ շրջանակների մեջ վերահսկվող, եւ ամերիկացիները որոշեցին խորհրդային միությանը հարվածել այն զենքով, որի կարիքը նրանք ամենաշատն էին զգում՝ ազատությամբ։ CIA-ը սկսեց գաղտնի ֆինանսավորել ամերիկյան abstract էքսպրեսիոնիզմը, այնպիսի նկարիչների, ինչպիսին Ջեքսոն Պոլոքն էր, որի կտավները առաջին հայացքից թվում էին գույների քաոսային շիթեր։ CIA-ը միլիոնավոր դոլարներ էր ծախսում այս ցուցահանդեսները Եվրոպայով մեկ կազմակերպելու համար, հասարակությանը ցուցադրելու համար, սակայն սա ոչ այլ ինչ էր, քան ուղղակի ցուցադրություն, որպեսզի ցույց տան, որ տեսեք, մեզ մոտ նկարիչը կարող է անել այն, մեզ մոտ նկարիչը կարող է նկարել այն, ինչ ցանկանում է, իսկ ԽՍՀՄ-ում չի կարող։ Արվեստագետներից շատերը նույնիսկ չգիտեին, որ իրենց ցուցահանդեսների տոմսերի փողը վճարում է հենց հետախուզությունը։ Նույնն արվեց ջազի հետ, ամերիկյան կառավարությունը սկսեց ուղարկել Լուի Արմսթրոնգի նման լեգենդների համաշխարհային շրջագայությունների, որպեսզի այդ դինամիկ, ազատ իմպրովիզացիաներով լի երաժշտությունը ներթափանցի այդ երկաթե ամուր վարագույրներից ներս, սովետական խորհրդային երկաթե վարագույրներից ներս եւ երիտասարդների ուղեղներում սերմանի ամերիկյան ազատության, ամերիկյան երազանքի գաղափարը։ Ռումբերը քանդում են շենքեր, իսկ մշակույթը քանդում է համակարգեր, նույնիսկ ամենաամուր համակարգերը, որոնք ձևավորվել են դարեր շարունակ։ Հենց ներսից է քանդում մշակույթը։ Սա կոչվում է փափուկ ուժ կամ soft power, եւ այն շատ ավելի մահացու է, քան ցանկացած հրթիռ։ Մաս 5. Վերջին մասը՝ ժամանակակից մատրիցան, գագաթնակետ։ Բայց իհարկե մի կարծեք, որ այս ամենը մնացել է 20-րդ դարում, եթե Բեռնեյս ուներ միայն թերթեր, իսկ Սառը պատերազմի գործակալներն ունեին ռադիո ու արվեստ, ապա այսօրվա անտեսանելի բռնապետը կամ բռնապետերը գտնվում են հենց մեր գրպաններում։ Դրանք մեր սմարթֆոններն են։ Խոսքը հենց ալգորիթմների մասին է, որոնք մեզ ուղղակի հետապնդում են ամեն օր, ամեն ժամ եւ ամեն վայրկյան։ Այսօր ձեզ պետք չէ ֆիզիկապես գրավել որևէ երկիր, եթե կարող եք վերահսկել այդ երկրի քաղաքացիներին TikTok-ի կամ Instagram-ի For You առաջարկվող նույն ինքը էջում։ 2018 թվականին ուշադրություն հրապարակվեց Cambridge Analytica սկանդալը, պարզվեց, որ մի ընկերություն պարզապես հավաքել էր 87 միլիոն մարդկանց Facebook-յան լայքերը, հասկացել էր նրանց գաղտնի վախերն ու երազանքները եւ յուրաքանչյուրին ցույց էր տվել անհատականացված քաղաքական գովազդ, ազդելով աշխարհի ամենամեծ տերությունների ընտրությունների վրա։ Դուք պատկերացնում եք մասշտաբայնությունը, Cambridge Analytica-ն ինչպես է ցույց տվել մասշտաբայնությունը ալգորիթմների, այսինքն
հնարավորինս ամենալավ ձևով արտահայտել է այն ամենը, ինչի մասին այսօր խոսում են գրեթե բոլորը, եւ հնարավորինս կարճ ժամկետում փորձել է ցույց տալ, թե ինչպես կարող է ռոպագանդան, այո, կամ նույն ինքը PR-ը, ոնց որ փոխակերպեց Էդվարդ Բեռնեյսը, կարող է ազդել մարդկանց ենթագիտակցության վրա։ Մենք ինքնակամ հանձնում ենք մեր հոգեբանական պրոֆիլը անտեսանելի կորպորացիաներին ամեն անգամ, երբ յուրաքանչյուր ծրագիր, յուրաքանչյուր սոցիալական կայք եւ առհասարակ յուրաքանչյուր կայք մուտք գործելիս, երբ սեղմում ենք ես համաձայն եմ, I agree, я согласен, կոճակը։ Սա ուղղակի մեզ դարձնում է խոցելի յուրաքանչյուր տեսանկյունից եւ իհարկե վերահսկելի։ Ժամանակակից աշխարհում իրականությունը կառավարում է նա, ով գրում է կոդը։ Եվ իհարկե վերջաբան մեր այսօրվա էպիզոդը պարզապես պատմական փաստերի հավաքածու չէր։ Այն իրականության ամենադաժան, ամենաբաց, սակայն ամենահետաքրքիր անատոմիան էր։ Իշխանությունը միշտ ձգտում է եւ ձգտելու է անտեսանելի լինել, որովհետեւ ամենահեշտը կառավարելն է այն մարդուն, ով համոզված է, որ ինքը ամբողջությամբ ազատ է։ Անկախ նրանից դա հոգեբանական հնարք է, որը ստիպում է ձեզ գնել որևէ ապրանք, որևէ ավելորդ ապրանք, որը որ ձեզ իրականում հարկավոր չէր, աշխարհագրական խաչմերուկ է, որի համար արյուն են թափում հազարավոր պետություններ, թե թվային ալգորիթմ է, որը ձևավորում է ձեր կարծիքը։ Հիշեք, որ պատրանքը ամենուր է։ Ուստի հաջորդ անգամ, երբ ինչ-որ բան ձեզ շատ դուր կգա կամ երբ կլսեք մեծ քաղաքական հայտարարություններ, մեկ վայրկյան կանգ առեք, նայեք արտաքին շղարշից այդ երկաթե վարագույրից այն կողմ եւ փորձեք հասկանալ, ով է կանգնած այդ տեղեկատվության եւ ձեր ընտրության հետևում։ Իսկ մինչ ավարտելը ես ձեզ ուզում եմ խորհուրդ տալ Էդվարդ Բեռնեյսի Ռոպագանդա գիրքը, ինձ մոտ հիմա ռուսերեն տարբերակն է, միգուցե կկարողանաք գտնել Հայաստանի Հանրապետությունում հայերեն թարգմանության տարբերակը, փորձեք ամեն դեպքում գտնել, անպայման խորհուրդ եմ տալիս կարդալ Զիգմունդ Ֆրեյդի Զարմիկի, Էդվարդ Բեռնեյսի եւ Ռոպագանդայի հոր գրված գիրքը հենց մարդկային ենթագիտակցության եւ հենց ռոպագանդայի մասին։ Եվ մենք մեր նախորդ հաղորդման շրջանակներում խոսում էինք հենց Հիտլերի մասին, Հիտլերի զավթողական գաղափարախոսության մասին, Հիտլերի գրադարանում առանձին տեղում դրված է եղել Էդվարդ Բեռնեյսի Ռոպագանդա գիրքը։ Սա եղել է այն գիրքը, որը Հիտլերը տարիներ շարունակ անընդհատ կարդացել է եւ ամեն անգամ կարդալիս մի նոր բան է բացահայտել այս գրքում։ Անպայման խորհուրդ եմ տալիս ընթերցեք, սիրելի հետևորդներ, եւ շնորհակալություն իհարկե, որ ձեր ժամանակը տրամադրեցիք եւ այս վերլուծական ճամփորդությանը ինձ հետ մասնակից դարձաք։ Գրեք մեկնաբանություններում այս դրվագներից որն էր ձեզ համար ամենահետաքրքիրը կամ ամենամեծ բացահայտումը։ Անպայման բաժանորդագրվեք ալիքիս, գրեք տարբեր մեկնաբանություններ, ձեր կարծիքները այն ամենի մասին, ինչի մասին որ այսօր խոսեցինք, դրեք լայքեր, կիսվեք ձեր ընկերների հետ, բաժանորդագրվեք եւ սպասեք հաջորդ թողարկումներին, որոնք ել ավելի հետաքրքիր են լինելու։ Ձեզ հետ Լևոն Հարությունյանն էր Պոլիտ Պոդքասթ թողարկման շրջանակներում։